Բարև ձեզ, այսօր փետրվարի 20-ն է, այսօր լրանում է Արցախյան շարժման մեկնարկի 36 տարին։ Սրանից ուղի 36 տարի առաջ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդավարների նստաշրջանը որոշում կայացրեց դիմել Ադրբեջանի ԽՍՀ և Հայաստանի ԽՍՀ կերակուրային խորհուրդներին։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանի կազմից Հայաստանի կազմ տեղափոխելու խնդրանքով միաժամանակ միջնորդել ԽՍՀՄ գերագույն խորհրդին այս հարցին դրական լուծում տալու համար։ Թե ինչ եղավ դրանից հետո հայտնի է բոլորիս, ջարդերը Սումգայիթում, Բաքվում, Կիրովաբադում, առաջին Արցախյան պատերազմ, հաղթանակ, հրադադար, երկարուձիկ տարիների բանակցություններ, անպտուղ, հետո նորից պատերազմ, Արցախի օկուպացիա, էթնիկ զտում։ 4 մնացորդում ունենք չկարգավորված և չկարգավորող հարաբերություններ Ադրբեջանի հետ։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիտեք, այս մասին մենք տարիներ շարունակ խոսել ենք, լսել ենք ժամանակակիցներին, մարդկանց, ովքեր կամ մասնակից կամ ականատեսն են եղել այս ամենի։ Հետաքրքիր է, թե Արցախյան շարժումը իր ամբողջ պատմությամբ ինչպես է ուրվագծվում, ինչպես է պատկերանում, ինչպես է տեսնում նոր սերունդը, երիտասարդ քաղաքագետը, ինչ եք լսել, տեսել, ինչպես է պատկերանում այս ամենը։ Արցախյան շարժում, պատերազմ, հաղթանակ, Արցախի անկախության հռչակում, այս ամեն ինչը հնարավոր է պահել, ամրագրել, թե պիտի լիներ այն, ինչ եղավ, և ինչի արդյունքում եղավ, պիտի լիներ այդպես, թե կոպիտ ասած մենք մսխեցինք մեր հաղթանակը կենացային հայրենասիրությամբ։ Շնորհակալ եմ հրավերի համար, ձեր սերունդը մասնակիցն է եղել այդ ողջ պատմության, ես ծննդով ավելի ուշ եմ ծնվել, երբ որ հակամարտությունը արդեն կար, ավելին հրադադարն էր արդեն կնքվել, ու դրանից հետո անցել եմ Հայաստանի Հանրապետության ինչպես յուրաքանչյուր քաղաքացի բոլոր էտապներով, դպրոց, համալսարան, ստացել եմ կրթություն, պատմություն և այդ ողջ կրթական ծրագիրը, ողջ պրոցեսը, այդ ողջ ընթացքում ինձ և իմ հասակակիցներին բոլորիս համոզում էին, որ հաղթանակը կա, դա վերջնական է, կար պատրանք այդպիսի հանրության շրջանում և արփել էին այդ հաղթանակով, ոմանք հաղթանակով արփած վերադարձել Հայաստանի Հանրապետություն տոտալ թալանով էին զբաղվում, ոմանք ոտք ու ձեռք կորցրած սոված անտուն իրենց երեխայի դեղի ու հացի խնդիրն էին լուծում, այսպիսի անարդար հասարակության մեջ ենք մենք ապրել։ Այս 44-օրյա պատերազմը 2020 թվականի սա նոկդաուն էր բոլորիս համար իրականում։ Իդեպ վարչապետը Մյունխենի իր այցից հետո, երբ որ շփվում էր համայնքի ներկայացուցիչների հետ, ինքը ևս խոսեց, որ իր պատկերացումներում, իր ընկալումներում փոփոխություններ են տեղի ունեցել։ Հանուն արդարությամբ պիտի ասեմ, որ եթե 2020 թվականի սեպտեմբեր 26-ին մենք ունենայինք զրույց, որ Արցախը կարող է զիջվել, կամ Հայաստանը կարող է պարտվել, կամ կունենանք այս իրավիճակը, գուցե անգամ այդ զրույցի մեջ չմտնեինք և այդտեղ դավաճանության էլեմենտներ փնտրեինք, բայց երբ որ առերեսվում ենք իրականության հետ, երբ որ հարված ենք ստանում մեր թե թիկունքին, թե դեմքին, դիմահար հարված, այդ դեպքում մենք ստիպված ենք հետևություններ անելու։ Գիտեք, Արցախյան հարցը իմ համար ինձ մոտ ունի երկու դրվակ, որ խորը նստվածք է թողել, դա կրթական շրջանն է, երիտասարդ տարիքը, մինչև 2020 թվականի սեպտեմբեր 27 և դրանից հետո։ Դրանից հետո իմ պատկերացումներում ևս բավականին փոփոխություններ են տեղի ունեցել իրողություններից երկու։ Դրանից հետո մենք երևի թե ապրում ենք այն մղձավանջը, որ այն ժամանակ դեռ կանխատեսում էր Վանո Սիրադեղյան, ասում էր հիմա դեռ պարտությունը չկա, բայց ես պատկերացնում եմ, թե ինչպիսի մղձավանջ է լինելու, մեղավորներ որոնելու, որ երբ հանկարծ Աստված մի արասցե, պարտությունը կա։ Այդ պարտությունը եկավ և հիմա մենք այդ մղձավանջի մեջ ենք, մեղավորներ որոնելու, նախկինները ներկաներին են մեղադրում, որ այ ներկաների օրոք եղավ պատերազմը, պարտությունը, Արցախը հանձնվեց ներկաները նախկիններին, որ Արցախը հանձնվել էր
տարբեր թվականներ են նշվում, տարբեր փաստաթղթեր են, այս ամեն ինչի հետ կապված ինչ դիտարկումներում։ Շարունակելու եմ պնդել, որ պիտի նախկինին տրվի քաղաքական եւ իրավական գնահատական։ Քանի դեռ այդ գնահատականը չի տրվել, իհարկե կլինեն պոտենցիալ հողատուներ, պոտենցիալ դավաճաններ, ովքեր իրենք առաջինը բարձր կգորան բռնեք գողին, որպեսզի իրենց հետևից չգնան։ Ես կարծում եմ, սրան պիտի տրվի գնահատական։ Իսկ Արցախյան պատերազմը այս ընթացքը կունենար, եւ առհասարակ մենք այս օրին կհանգեինք, թե ոչ, իրականում այսպես թե այնպես այս պատերազմը պիտի լիներ։ Ես հիմա նորից մի բան կասեմ, եթե 2020 թվականի սեպտեմբեր 26-ին ինձ ասեիք, կա մոլորակի վրա արդյոք այդպիսի կին կամ տղամարդ, որ իր վրա կարող է վերցնել պատասխանատվություն և Արցախը հանձնել, լավ փողզիչումային ճանապարհով գնալ լուծումների, կա այդպիսի մեկը, ես վստահաբար կպնդեի ոչ, որովհետև այդ քարոզը ներսում սխալ է տարվել։ Դրա մասին անգամ Տեր Պետրոսյանն է, բազմիցս Տեր Պետրոսյանն ինքն է խոսել, որ սխալ ուղղությամբ ենք գնում, փողզիչումային ճանապարհով պիտի գնանք լուծման, ցավոք սրտի որևէ մեկը ականջալուր չի եղել, որովհետև իշխանությունները իրենք պիտի այդ երկխոսությունը, այդ խոսակցությունը բացեին հասարակության հետ, բայց նրանք իրականում ինչի բացեին, որ մենակ թալան էին, կգնային դրսում, կբանակցեին, որ զիջելու են, կվերադառնային Հայաստանի Հանրապետություն ոչ մի թիզականության դիրքերից հանդես կգային, և վերջում միայն Սերժ Սարգսյանը նոր այսպես միայն բան կաներ, կընդուներ, որ Աղդամն իր հայրենիքը չի և այդպիսի խոսակցություն կբացել Լեռնային Ղարաբաղի հայրենիքի հետ։ Առաջին նախագահից սկսեցիք, հասակ երրորդ նախագահին, արդյոք ձեր ասած այդ խոսակցությունը բացելու նախաքայլ չէր երրորդ նախագահի առաջադրվելը վարչապետի պաշտոնում, և նա օրերս հայտարարեց լրագրողների զրույցում, ասաց, հարցրեք այն մարդկանց, ովքեր իմ հրաժարականներին պահանջում, ինչի հասան։ Այ, եթե ես էլ այդ հրաժարականները պահանջողներից մեկն եմ, ցավոք սրտի… Բայց այս հարցը ձեզ կամ հրաժարական պահանջողների համար է, նրանց պիտի ուղված լինի թե ընդհանուր քաղաքական համակարգին։ Սերժ Սարգսյանը կարծում եմ նաև հասել են մակարդակի, որ ամենաստորին հարթակում եղած Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացիներին այդ հարցը ուղում, տողատակում, որ այ, տեսեք, ինչի հասակ, ինչի հասակ դուք ձեր հեղափոխության։ Շատ լավ, շատ լավ, մեր պահանջը եղել է այն, որ պիտի ելեմ ասում, նախկին ինտերվել քաղաքական ու ամենակարևոր իրավական գնահատական, որ Սերժ Սարգսյանը առնվազն հնարավորություն չունենար այդ դատարանի դիմաց բարձր ճամարտակեր իր քրեական գործնել, վաղեմիության ժամկետը սպառեր, որ իրեն կալանավորում չսպառնար, իհարկե Սերժ Սարգսյանն իրավունք ունի այստեղ այդպես այդպիսի դիրքերից հայտարարություններ անելու, բայց նաև երբ որ ինքը դատարանի դիմաց ասուլիս էր տալիս, ինչ էր ասում, ասում էր, մարտի 1-ի վերաբերյալ հարց ուղեցին իրեն լրագրողները, ասում էր, իրավապահները ճիշտ են արել, որ կրակել են։ Հիմա հարց Սերժ Սարգսյանին, 2008 թվականի մարտի 1-ը իրականացնելիս, երբ որ իրավապահների գործողությունները Սերժ Սարգսյանն ինքն է ասում ճիշտ է գնահատում, ապա ինչու 2018-ին ինքը չգնաց այդ ճանապարհով։ Կարող եմ ես ենթադրել, որ օրինակ Սերժ Սարգսյանի հայտնի ելույթը նաև ազգային ժողովում արդեն վարչապետի կարգավիճակում կամ թեկնածուի կարգավիճակում, որ Արցախյան հակամարտությունը որևէ լավ նոտայի վրա չէ և պատերազմն անխուսափելի է։ Գուցե Սերժ Սարգսյանը գիտեր պատերազմը, այսինքն գիտեր, որ պատերազմ լինելու է և անխուսափելի է։ Գուցե միտումն է, որ փնտրեց մեկին և այդ մեկի գրպանը գցեց այդ ամբողջ պրոբլեմը։ Ուրիշ չի ասվում, բայց չի էլ թաքցվում, որ ուրիշ ով, եթե որ Սերժ Սարգսյանը պիտի իմանար մեզ սպառնացող մարտահրավերը, ռիսկը, վտանգը, այդ վտանգի ուժգնությունը, և հենց դրանով էլ բացատրում է վարչապետի պաշտոնում առաջադրվելու քայլը, թեև նախապես ասել էր, որ չի հավակնելու, բայց հետո հավակնեց և առաջադրվեց, և ասում է, առաջադրվել և ընտրվել է Հայաստանը և հայ ժողովրդին արհավիրքից փրկելու համար։ Սերժ Սարգսյանը շատ է սիրում պոստֆակտում խոսել, հիմա ես էլ պոստֆակտում մի հարց եղեմ իրեն, հա, եթե այդպես էր, թող պարս կանգներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, շատ պարս, ասեր, հարգելի հայրենակիցներ, բանակը այս իրավիճակում, առնվազն Սերժ Սարգսյանը տեղյակ ա եղել, չէ՞, որ բալանսը խախտված ա տարածաշրջանում, իհարկե տեղյակ ա եղել, առնվազն
Սերժ Սարգսյանը 2016-ի քարորյան է տեսել իր բոլոր հետևանքներով, գիտեր ինչ է լինելու։ Կարող էր չէ՞ այդ խոսակցությունը բացել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել սիրելի հայրենակիցներ։ Պատերազմը չոքել է մեր դուռը, անխուսափելի է եւ մենք այստեղ շատ կարեւոր է հայտարարություն եմ անում, մենք փողզիչումային ճանապարհով գնում ենք քննի լուսմանը։ Փոխարենը Սերժ Սարգսյանի պատգամավորական ֆրակցիան Նիկոլ Փաշինյան վարչապետի թեկնածուին, վարչապետի դեռևս թեկնածուին մեղադրում էին Արցախը հանձնելու մեջ։ Կներեք էլի։ Այսինքն ակնհայտ էր թե ինչ է ունենալու։ Իհարկե։ Շատ լավ, եկել էր Նիկոլ Փաշինյանը կամ գալիս էր Արհավիշկից փրկեմ Հայաստանը եւ հայ ժողովրդին։ Ինչու՞ իր պատգամավորական ֆրակցիան։ Անձնական պատասխանատվություն է, թիմային է։ Եթե կարող ես չհրաժարվել, թե չէր կարող, եթե հրաժարվում էր իշխանությունից, նույն սցենարը կլիներ, եթե հանձնվեր իշխանությունը, ասենք, Կարեն Կարապետյանին, ոչ Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, Սերժ Սարգսյանի կառավարման տարիները, առհասարակ Ռոբերտ Քոչարյան Սարգսյան զույգի կառավարման տարիները, աչքի են ընկել իրենց ավտորիտար գծերով, հա, եւ Սերժ Սարգսյանը, եթե խնդիր դներ իշխանություն պահելու, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, նա կարող էր պահել։ Ես շարունակում եմ այն դավադրության տեսությունը առաջ քաշել, որ կարծում եմ, որ Սարգսյանը լավ էլ տեղյակ է եղել, որ պատերազմա լինելու, լավ էլ այդ պատերազմը գցելա Փաշինյանի գրպանը, որպեսզի հետագայում, այո, այդ հուզական հողի վրա հերթական անգամ վերադառնա իշխանության։ Նույն էս խոսույթը Սերժ Սարգսյանը կիրառում էր նաև 2021 թվականին նախընտրական շրջանում։ Իրենց պատկերացմամբ ես նորից եմ կրկնում, մինչև 2020 թվականի սեպտեմբեր 26-ին ես կասեի, որ մոլորակի վրա չկա այդպիսի կին կամ տղամարդ, որ պատրաստ է Ղարաբաղը հանձնի։ Հիմա նրանք էլ դա շատ լավ գիտակցում էին, նրանք էլ գիտեին, որ այս ժողովրդի մեջ կա տարածված հող հանձնողին կհանձնենք հողին թեզը, ու ամեն ինչ արեցին։ Արտաքին գործերի նախարարի, ներկայիս նախարարի, այն ժամանակ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի վրա տեղի ունեցած մահափորձը, կառավարության շենք ներխուժած խաժամուժը, որը միջև այսօր էլ ցավոք սրտի պատտվում է ազատության մեջ, այդ էլ հարցը ինչի են պատտվում, ու քանի դեռ պատտվում են, այդպիսի դեպքերը բացառված չի։ Այնպես որ գիտեք, post-factum հայտարություններ անել, այսպես անենք, այսպես կլիներ, այնպես անենք, այնպես կլիներ, կներեք էլի, դուք 10 տարի ժամանակ ունեիք, անեիք։ Առնվազն այդ խոսակցությունը բացեիք, ոչ թե Ղարաբաղում գնայիք մի անգամ հայտարարեիք, որ Աղդամը ձեր հայրենիքը չի, բայց նույն ձեր հայրենակիցներին, Լեռնային Ղարաբաղի բնակիչներին չկարողացաք համոզել, որ լուծումը սա է։ Կամ գոնե Արհավիրքից խուսափելու տարբերակը սա է։ Առնվազն նորից եմ կրկնում, եթե չլիներ ռազմական բալանսի նմանատիպ խախտումը ակնհայտ, գուցե մտածեի, որ այս մարդիկ, բայց այդ գիտակցումը կար, չէ՞, որ Արհավիշկը լինելու է, ավելավ է, թե բնականաբար երկրի իշխանությունը գիտի։ Հետո ես հիշում եմ մի արեք այնպես, որ կարս երկելու հետ միացել։ Մի քանի անգամ ինքը այդ խոսակցությունը բացել է, բայց ինչպես մեղադրում եմ Տեր Պետրոսյանի ինչ ունենալու քաղաքական կամք 98 թվականին վերցնելու իր վրա այդ պատասխանատվությունը եւ գնալու լուսման, որպեսզի այդ խնդիրը մեր սերունդի ուսերին չթողի, որպեսզի 5000 տղա Երաբլուրում պարկած չլինի, ես մեղադրում եմ Տեր Պետրոսյանին, որ չի ունեցել այդ քաղաքական կամքը, համարձակությունը վերցնելու իր ուսերին ու գնալու այդ լուսման։ Ամենալավը գիտակցելով, թե ինչ է սպասում։ Այո, նույն ձև էլ մեղադրում եմ Սերժ Սարգսյանին, որ չի ունեցել այդ քաղաքական կամքը, անգամ 2018-ի ապրիլյան դեպքերի ժամանակ դրանք կարող է շատ պարզ հելնել, կանգնել ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել, որ սիրելի հայրենակիցներ, փողզիչումային ճանապարհով գնում եմ լուսման։ Երբ որ ժողովուրդը էլի կմերժեր իրեն այդ փողզիչումային տարբերակը, գուցե ինքը խոսելու տեղ ունենար, բայց ի՞նչ արել։ Իշխանությունը հանձնել է Կարեն Կարապետյանին, Կարեն Կարապետյանը ժողովրդի ճնշման տակ հրաժարական է տվել, եւ երբ որ ազգային ժողովի ամբիոնին կանգնել է վարչապետի թեկնածու Փաշինյանը, ողջ ֆրակցիան պիտի օգտագործեն այս բառը ձեր թույլտվությամբ, շակալի նման հարցակվել է վարչապետի թեկնածու Փաշինյանի վրա ու մեղադրում է Ղարաբաղը հանձնելու մեջ,
Բոլորս լավ հիշում ենք, չէ՞, որ այդ ժամանակ Ղարաբաղ Փաշինյանը չէր ասել, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Փաշինյանը իր սեփական կետից չէր սկսել բանակցությունները։ Պրահան չկար։ Ինչու՞ որ մեղադրում են, հա, ոչ մի բան չկար դեռ։ Դուք ինչ եք այդ ռետորաբանությամբ արդեն իսկ տրամադրված։ Ինչու եք այդպիսի հարցեր ուղղում։ Նաև ինչ որ արմով ազդակ էին ուղղում թշնամուն։ Այս ամեն ինչի մեջ, այս ամբողջ պատմության մեջ Ռուսաստանը ինչ տեղակատարություն ունեցավ։ Ռուսաստանի ամենա սկզբից մինչև այսօր։ Նախ ես կարծում եմ, որ այս հարցը ինքն իրենով արհեստական պրոբլեմ է հարավային Կովկասում ներդրված, ական է հարավային Կովկասում ներդրված եւ ազդեցության գործիք կողմերի վրա ազդելու։ Տեսեք, տարիներ շարունակ մարդիկ կան, որ պնդում են Արցախյան առաջի պատերազմի պատերազմով անցածները, պնդում են, որ Ռուսաստանի Դաշնության գործուն ջանքերի աջակցությամբ մենք Արցախյան առաջին պատերազմը հաղթեցինք։ Հիմա 2020-ից հետո ժողովրդի 90%-ը պնդում է, եթե ոչ ավելին, որ Ռուսաստանի գործուն ջանքերի արդյունքում մենք պարտվեցինք այդ պատերազմը։ Սա հակամարտություն է, որը ներդրվել է Հարավային Կովկասում, թե Հայաստանի վրա ազդելու, թե Ադրբեջանի վրա ազդելու։ Ազդեցությունը պահելու։ Ու այդ քաղաքականությունը ցավոք սրտի շարունակվում է։ Շարունակվում է, որովհետև փորձեր են արվում Հարավային Կովկասում հերթական անգամ Արցախյան երրորդ պատերազմ բորբոքելու, ես կարծում եմ։ Այս փորձերը բոլորը այդ ուղությամբ են տանում։ Առնվազն Ռուսաստանի Դաշնությունը տողատակում այդ սցենարն ունի։ Հիմա հարցը մի կողմից ազդեցությունը պահելու, չգիտեմ, Հայաստանի վրա ճնշումներ գործադրելու, դժգոհելու, որ Հայաստանը ցկցկում է Սյունիքի ճանապարհի հարցը եւ այլն, մյուս կողմից բլիթներ, հրավերներ, համաժողով, չգիտեմ, ընդդեմ գաղութատիրության, հանուն ազգերի ազատության վերտարության խորհրդաժողով, Հայաստանի քաղաքական ուժերի եւ քաղաքական գործիչների մասնակցությամբ, այս ամեն ինչի հետ կապված ինչ դիտարկումներ, փոքր դատարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ես ասեմ, սա ազատ զրույցն է Ֆրինջի եթերում, ես զրուցում եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, մենք խոսում էինք Ռուսաստանի դերակատարության մասին։ Այո, հերթական անգամ Ռուսաստանի Դաշնությունը նախ ինչ է ուզում։ 2018 թվականից հետո Ռուսաստանի Դաշնությունը չի կարողանում մարսել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն իրենք են իրենց իշխանությունն ընտրում եւ վերջո այդ իշխանությունն էլ ներքևից եկած պատգամով ինքնիշխան որոշումները կայացնում, դա չեն կարողանում մարսել։ Ու իրենց սպասարկու ուժերին հերթական անգամ հրավիրում են Մոսկվա, հրավիրում են Լուբյանկայի նկուղներից, այսպես կառավարվող եւ այնտեղ ծնվող գաղափարները նրանց մեջ ներդնելու եւ Հայաստանի Հանրապետություն գործուղելու համար։ Կարծում եմ, շատ մոտ ապագայում նրանք փողոցում եւս իրենց ցույց կտան։ Դրա համար սինխրոն կգործի նաև Ադրբեջանը, փորձնա դա ցույց տալիս։ Հիմա նրանք այ կվայրահաչեն իրենց տեղերից, փորձեն հոխորտալ, բայց փորձնա դա ցույց տալիս, հարգելիներս։ Երբ որ ներսում պրոցեսներ են նրանք գեներացնում կամ պատրաստում են պրոցեսներ գեներացնել, դրանից մի քանի օր առաջ ադրբեջանական կողմը սրացման է տանում սահմանին իրավիճակը։ Եվ նաև փորձ է կատարվում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների վրա ազդեցություն ունենալու, էլի նկուղային հանդիպումներ, էլի ինչ-ինչ պայմանավորվածություններ, հիմա չեմ ուզում շատ փակագծեր բացել, կարծում եմ մոտ օրերս կունենանք այդ հնարավորությունը, իրենք իրենց մոտ օրերս ցույց կտան։ Այսինքն դուք սրացում եք կանխատեսում նույնիսկ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպումից հետո։ Դե ես այն լավատեսների շարքին չեմ պատկանում, որ Մյունխենյան հանդիպումը համարում են վերջակետ եւ վերջ։ Այ Ալիևի մարդիկ կամ պնդում են անգամ թեզեր կամ ոչ թե վերջակետ, այլ ինչ որ մի նոր սկիզբ։ Իհարկե սա շատ լավ է, որ սառույցը կոտրվեց առաջին հերթին, բանակցությունները վերսկսվեցին, հանդիպում տեղի ունեցավ։ Կրկնակի լավ է, որ դա տեղի ունեցավ Արևմտյան հարթակում, բայց Ադրբեջանի նախագահ ցավոք սրտի սրան պատրաստ չի։ Եկեք ռեալ նայենք, էլի։ Եթե պատրաստ լիներ Ադրբեջանը խաղաղության, եթե ուզենար իրավամբ խաղաղություն, կարծում եմ ինքը առաջինը շահագրգռված կլիներ հենց վաղ այդ փաստաթուղթը ստորագրելու,
որովհետև մեծ հաշվով ինչ էր ուզում Ադրբեջանը, Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ եւ մի բան էլ առանց հայերի, երկուսն էլ ըստ երևույթին կատարել է, ճնշում որևէ կողմից չկա Ադրբեջանի վրա, ուղիղ ճնշում, դե հայտարարություններ բոլորս էլ տեսնում ենք, հայտարարում են շատ լավ. Եվ ուրեմն պիտի կնար ստորագրումը, բայց հիմա ինչ է ասում, հենց Մյունխենը, եթե փորձենք հասկանալ, թե ինչ էր ասում Հայաստանը, ինչ էր ասում Ադրբեջանը, Ալիևը խոսեց ԵԱԿ-ի Մինսկի խմբի լուծարման անհրաժեշտության մասին, այսինքն այն, որ ինքը ստացել է Արցախը առանց հայերի, դեռ չի համարում մարսված, ասում է վերացրեք ԵԱԿ-ի Մինսկի խումբը, որ պիտի զբաղվեր Արցախով, վերացրեք դա հայ-ադրբեջանական բանակցություններից, մենք շարունակենք բանակցել։ Հայաստանն ինչ էր ասում։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ սեղանին հիմնականում այն հարցներ, թե արդյոք կողմերը շարունակում են հավատարի մնալ նախագինում ձեռք բերված պայմանավորվածություններին, եւ ընդհանուր արձանագրումը, հիմնական արձանագրումն այն է, որ կողմերը շարունակում են հավատարի մնալ։ Այսինքն այս երկու հայտարարությունները, եթե իրար կողք ենք տնում, ինչ է ստացվում։ Ադրբեջանն ասում է, Արցախի հարցը վերացրեք, ճանաչեք, որ Արցախի հարցը լուծված է, ես գնամ նախկին պայմանավորվածություններով բանակցությունների։ Նորից եկեք էլի մեր ներսի քննարկումները մենք մեր ներսում ունենանք, իսկ ինչ ասում Ադրբեջանը, ինչ ասում Ալիևը, դա թողնենք մի կողմ, որովհետև մեր ներսի քննարկմանը դա կխանգարի, եթե չասեմ պայթյունավտանգ իրավիճակ կստեղծի հենց հանրապետության ներսում։ Ես շատ լավ հասկանում եմ ձեր հարցի տողատակը որն է, որ Ադրբեջանի պահանջների մեջ սկզբունքային պահանջը այլևս դարել մի քանի օր առաջ, մի քանի շաբաթ առաջ սահմանադրությամբ վերացրեք այդ նկարտումները, ես մնամ իմ պայմանավորվածություններին։ Ըստ էության սա է ասում, չնայած փաստ չէ, որ ես սահմանադրությանն եմ շարունակի նույնը ասել։ Տեսեք, սահմանադրության մեջ փոփոխություններին, երբ որ քննարկումը սկսվեց ներսում, մեր ներսում, Ադրբեջանի նախագահը հենց հաջորդ օրը օգտվեց դրանից ու ինքն էլ հայտարարություն արեց, որ իր պահանջն է սա։ Այնինչ մեր ներսի քննարկումն է։ Եկեք առերեսվենք նրա հետ, ինչ ունենք էլի։ Չունենք Լեռնային Ղարաբաղ։ Չունենք։ Եթե մեկը կա, որ կպնդի, որ մենք ունենք, այդ դեպքում ուր է Լեռնային Ղարաբաղը, էլի չկա։ Չկա այնտեղ, չկան այնտեղ հայեր։ Չկա այնտեղ կանգնած հայ զինվոր, լրագրողի հետ միջադեպ։ Լավ, անցնենք։ Ու այս ֆոնին Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրած է հղումը արվում անկախության հռչակագրին, որտեղ խոսք է գնում Լեռնային Ղարաբաղը Հայաստանի միացնելու մասին։ Այնինչ բանակցությունների ողջ շրջանը մեզ այլ բանի մասին է առնվազն հուշում։ Ինչ մարդիկ գնացել են սահմանադրության մեջ, հղում են արել անկախության հռչակագրին, որ Լեռնային Ղարաբաղը բերեն, վերամիավորեն Հայաստանի հետ, գնացել դրսում Արցախի անկախություն են խոսել, Արցախի անկախություն են քարոզել։ Դե Արցախի անկախության հանրաքվե անցկացվել, Արցախի անկախության ուղին է բռնել դրանից հետո։ Այդ դեպքում լավ, մենք այդ համանացության մեջ այդ կետը պահում ենք, ի՞նչ անենք։ Այդ դրա համար եմ ասում, մեր ներսի քննարկումն է սա, երբ որ մենք խոսում ենք մեր ներսում քննարկում ենք, մենք ինքներս էլ գալիս ենք այդ եզրահանգման, կարծում եմ, որ այդ հարցը համանացության մեջ, եթե անվտանգային հավելյալ ռիսկեր է մեր համար պարունակում, կարող ենք անել։ Ես ուզում եմ հասկանամ, Ռուսաստանի Դաշնության սահմանադրության մեջ կա, որ Ուկրաինայի տարածքը պիտի զավթի, կամ մեկ այլ օրինակ բերեմ, հա, պատմական որ դրվագն ուզում ենք, եկեք վերցնենք եւ հետ գնանք, ֆորմեկի սահմանադրության մեջ ա դա եղել։ Նոր, եթե դա լիներ, բերել դրել են սահմանադրության տակ, եթե դրանից հետո քաղաքականությունը տարվեր այնպես, որ իրավապահ Արցախը վերամիավորվեր Հայաստանի Հանրապետության հետ, կասեի, հա, բայց ապա շնոր քաղաքականություն ա վարվե ողջ շրջանում, հիմա էլ որ դա ականա դարձել մեր պետության տակ ու մենք փորձում ենք ներքին քննարկումների միջոցով գալ հանգել ինչ որ մի լուծման, փորձում են էլի սեպ խրել այստեղ Ադրբեջանի միջոցով, Ռուսաստանի միջոցով։ Ես ճիշտ հասկացա, որ անկախ նրանից, թե Ադրբեջանն ինչ է ասում, դուք սահմանադրությունը փոխելու կողմնակից ուճատագող եք։ Ես սահմանադրությունը փոխելու կողմնակից եմ իր ողջ հմայքով, հա, սուպերվարչապետական համակարգի վերացմամբ, բայց շատ-շատ այլ կետերի պահանջով, հա, որ ներկայացրել եմ, բայց ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, այո, ես էստեղ
Ես այստեղ սրա կողմնակիցն եմ ու շատ պարզ եմ ես նկարագրում։ Ժողովուրդ չունենք Արցախ, չկա Լեռնային Ղարաբաղ, չկա Լեռնային Ղարաբաղում հայ բնակչություն։ Ադրբեջանն էլ ցավոք սրտի, մենք մեր խելքից, էլի մեր խելքից, էլի մեր ապաշնոր քարոշչության արդյունքում, ընդդիմության ապաշնոր այդ լեքսիկոնի արդյունքում Ադրբեջանը բերեց ու էլի եկավ, խցկվեց մեր ներքին քննարկումների դաշտ։ Մենք այդ կետը պահում ենք, որ ինչ անենք։ Եթե պահում ենք, այսինքն մենք հավակնություն ունենք Արցախյան երրորդ պատերազմ բորբոքելու, այլ բան չի, թող որևէ մեկը հիմա ինձ շմեղադրի պատերազմով վախեցնելու մեջ, քավլիցի, չեմ վախեցնում։ Որովհետև ի վերջո դա դրվելու է հանրակվեյով, որոշողը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, իր քվեյով։ Կասի այո այդ կետը հանելուն, թե կասի ոչ։ Եթե կասի ոչ, դա նշանակում է Արցախյան երրորդ պատերազմ։ Այսօր վաղը, վաղը չէ, մյուսօրը չգիտեմ, դա ժամանակը ցույց կտա։ Բայց կարծում եմ Ադրբեջանը մեզ այդ հնարավորությունն անգամ չի տա, մեզ այդ ժամանակը չի տա, որպեսզի մենք այդ երրորդ պատերազմ բորբոքենք։ Ուստի պետք է գնանք այս 29800-ի ամրագրմանը, հավելյալ պրոբլեմների չստեղծմանը մեր կողմից։ Դա կբերի, կհանգեցնի նրան, որ Ադրբեջանը չի գնա ռազմական գործողությունների, չեմ կարծում, բայց պահելը կարող է հանգեցնել ռազմական գործողությունների, իհարկե, սա շատ լեգիտիմ իրավունք է Ադրբեջանի համար, այսպես խաղաթուղթ դարձնելու ու պատերազմ հրահրելու, սա է։ Սա հանրակրվեի մասով, իսկ արտահերտ ընտրությունների մասով ինչ դիտարկումներ, երբեմն նման խոսակցություններ ծավալվում են, հետո մարում է, հետո նորից է ծավալվում։ Ինքս իբրև պահանջ, իբրև հորդոր ուղղել եմ իշխանություններին գնալու արտահերտ ընտրությունների։ Մոսկովյան այս հանդիպումները, 5-րդ Շարասյան, լավ բանի մասին չեն խոսում։ Ընդհուպ Սարգսյանը դատարանի դիմաց խոսում էր ինչ-որ վերջին կրակոցի հնարավորության մասին կամ վերջին հնարավորության մասին, սա լավ բանի մասին չի խոսում, եթե նրանց ճնշման տակ գնանք ընտրությունների, ցնցումներով լի ընտրություններ կունենանք առնվազն։ Բայց ես ավելի կառուցողական առաջարկ եմ անում, քաղաքական այս կոնֆիգուրացիան, որ կա խորհրդարանում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեսակետը այլևս չի արտահայտում, կլինի դա իշխանություն, կլինի դա ընդդիմություն։ Գուցե իշխանությունը հայտ ներկայացնի եւս մեկ անգամ, ստանա այդ մանդատը, ընդդիմության մասով ինքս ունեմ խիստ կասկածներ ու կարծում եմ, որ այս իշխանության աշխատացնող ընդդիմությունը պիտի լինի ժողովրդի կողմից պատվիրակված, ոչ թե գնան ազգային ժողովի ամբիոնում շշանետման ինչ-որ գործողություններ իրականացնեն, իրար հայհոյեն, դավաճան հողատու ասեն, այլ կառուցողական քննարկում ծավալեն։ Երբ որ Ադրբեջանը հարձակվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, ի վերջո վարչապետին անկյուն սեղմեն, թե ինչի հապկից դուրս չես գալի, պարոն վարչապետ, ինչ են կանում։ Ընտրությունները նաև Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի ճշգրտման համատեքստում պիտի դիտարկվի։ Իհարկե, հենց այս փուլից, դրանք կլինեն անկախներ, արևմուտք, ոչ բլոկային, շատ հստակ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ պիտի դնենք ոչ թե նախկին ներկա գզվրտոցը հերթական անգամ, դնենք մի կողմ, այդ նախկիններին վաղ թե ուշ, այս իշխանությունը չտվեց իրավական գնահատական, հաջորդը տալույա, ու այդ հաջորդը հաստատ այդ նախկինները չեն լինելու։ Դրանց դնենք մի կողմ, այս ընտրությունների ողջ տրամաբանությունը հենց դրա վրա պիտի կառուցվի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դու ընտրում ես արևմտյան կողմնորոշում ունեցող քաղաքական ուժի կամ ուժերի, որոնք կտանեն Հայաստանի Հանրապետությանը վստահ, հաստատակամ քայլերով, ոչ թե մի օր էստեղ, մի օր այնտեղ, եւ-եւի քաղաքականություն բանեցնելով դեպի արևմուտք, թե դու ընտրում ես ռուսական կործանվող նավի ճանապարհը, սա էլ ընտրություն։ Թե դու ընտրում ես բալանսավորումը։ Դե բալանսավորում հիմա այդպես են ասում, բայց բալանսավորման քողիտակ խոսում են ոչ բլոկային պետության մասին, բայց շարունակում են հապկանթան մնալ։ Ինչի մասին ասա խոսում։ Ամենաբարձր մակարդակով վարչապետը խոսում է, այդպիսի քննարկումներ կա, այդպիսի քննարկումներ չկա, պարոն վարչապետ, վաղուց այլևս այդպիսի քննարկում չկա, վաղուց կա հստակ հրահանգ, հրաման Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, դուրս եկեք հապկից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, կհանդիպենք։